Պատերազմից հետո Հայաստանում փխրուն անվտանգությունը կարող է ամեն րոպե խախտվել, Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ չի թաքցնում Սյունիքի ու Հայաստանի մյուս հողերի նկատմամբ հավակնությունները։ Մեր երկրի անվտանգության սպառնալիքները միջազգային փորձագետներն են վերլուծում, անկախություն և ինքնիշխանություն, սպառնալիքներ և մարտահրավերներ մերօրյա Հայաստանի համար խորագրով գիտաժողովի շրջանակներում։ Կազմակերպել են Եվրասիական փորձագիտական ակումբը հայ-ռուսական սլավոնական համալսարանի հետ համագործակցությամբ։ Որպեսզի մենք թույլ չտանք մեր պետականության հիմքերի սղալում, լղոզում, որպեսզի մենք թույլ չտանք Հայաստանում իրավիճակի վատ տարածում, մենք առաջարկում ենք բազմաթիվ ելքեր և տարբեր մոտեցումներ, որոնցից գլխավորը իհարկե մեր հասարակության մեջ ամենից շատ քննարկվող Հայաստանի և Ռուսաստանի միջև ռազմավարական դաշինքը ամրապնդելու, խորացնելու, զարգացնելու հեռանկարն է։ Հյուրերին ողջունում է բուհի պրորեկտորը։ Նրա համոզմամբ համալսարանի հարթակը կարող է երկկողմ հարաբերությունների խորացման համար ծրագրերի քննարկման լավ հարթակ դառնալ։ Наш университет действительно готов к тому, чтобы и впредь, и в последующем, значит, предоставлять свою площадку, тем более, что в университете сконцентрирован огромный научно-технический потенциал. Հարաբերությունների զարգացման և խորացման հիմքը երկու ժողովուրդների միջև ձևավորված բարեկամությունն է, որ գալիս է դարերից։ Այն հերթական անգամ փրկողակ դարձավ վերջին պատերազմի ընթացքում էլ, նկատում է Ռուսաստանի դեսպանության ժամանակավոր հավատարմատարը։ Ценностные вопросы являются тем пластом, который очень крепко связывает наши народы, подтверждая их духовную и цивилизационную близость. Մարտահրավերները միայն Հայաստանին ուղված չեն, ամբողջ ԱՊՀ տարածքն է թիրախավորված, ասում է մեր երկրում Բելարուսի նորանշանակ դեսպանը։ Ռուս ու Բելարուս իրավապահները օրեր առաջ կանխել են հերթական ահաբեկչությունը։ 7 человек, не буду называть их фамилии, практически готовили государственный переворот, военный переворот и готовили убийство нашего президента. Կոնֆերանսի գլխավոր զեկուցողը ռուս փորձագետ Ալեքսեյ Կրիլովն է։ Նա զեկույցում ամբողջացրել է արևմուտքից եկող սպառնալիքները։ Если мы говорим о малых и средних государствах, как Армения, им очень сложно найти свое место в этом мире, что все очень быстро меняется, и выбор союзника, и проведение своей собственной политики – это задача очень трудноразрешимая. Վտանգներին դիմագրավելու գլխավոր զենքը ինտեգրացիոն պրոցեսների խորացումն ու ընդլայնումը կարող է լինել, համոզված են։ Արսեն Դումանյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։